Ողջույն ընկերներ, շատ ֆիլմերում մենք տեսել ենք, թե ինչպես են սովորական մարդիկ դառնում աշխարհ փրկող սուպերհերոսներ, ու դա այն պատճառով, որ ընկել կամ վնասել են գլուխը։ Այսպիսով, այսօրվա տեսանյութում ձեզ եմ ներկայացնելու մի քանի մարդկանց, որոնք դժբախտ պատահարի շնորհիվ դարձել են առանձնահատուկ։ Դե ինչ, իսկ դուք հարմարվեք, վերցրեք մի քանի քաղցրավենիք, քանի որ մենք սկսում ենք։ Ջեյսոն Պեջետ։ Տարիներ առաջ Ջեյսոն անունով երիտասարդ տղան ապրում էր սովորական կյանքով, գնում տարբեր խնջույքների, ծանոթանում մարդկանց հետ։ Նա միշտ ասում էր, որ մաթեմատիկան անիմաստ առարկա է ու երբեք չէր սովորել, բայց 2002 թվականի սեպտեմբերի 13-ին փոխվեց ամեն ինչ։ Պեջետը կարաոկե բարի դիմաց իր ընկերների հետ կանգնած էր։ Մի պահ երկու դիմակով երիտասարդ մոտեցան նրան ու սկսեցին հարվածներ հասցնել գլխի հատվածին։ Հիվանդանոցում ասացին, որ Ջեյսոնի մոտ ուղեղի ցնցում էր։ Դուրս գրվելուց հետո երիտասարդը հասկացավ, որ մի բան այն չէ։ Ջեյսոնի ամբողջ աշխարհը դարձել էր պիքսելային, կարծես ինչ-որ հին համակարգչային խաղ լիներ։ Այդ ամենից հետո նա նկատեց, որ ամեն պահ մտածում է մաթեմատիկայի մասին։ Տղան նստեց համակարգչի դիմաց ու սկսեց ուսումնասիրել մաթեմատիկական ֆրակտալները։ Ջեյսոնի խոսքերը. «Ես սկսեցի նկարել դժվարին ֆրակտալներ, որոնք շատ գեղեցիկ էին։ Միայն այդպես կարող էի հասկանալ, թե ինչ է կատարվում շրջակա աշխարհում»։ Կարճ ասած, դպրոցական դասերին ընդհանրապես չմասնակցած մարդը դարձավ իրական հանճար։ Մի քանի գիտական հետազոտությունից հետո պարզեցին, որ Ջեյսոնի ուղեղը սկսել է մի քանի անգամ արագ աշխատել։ Բացի դրանից, տղան ստացել է մի քանի հատկություն, որոնք չունեն սովորական մարդիկ։ Վերջի վերջո Ջեյսոնին տվեցին Սավանտայի սինդրոմ։ Այդ հիվանդության դեպքում անձը դառնում է իրական հանճար, ու դա ինչ-որ դժբախտ պատահարի շնորհիվ։ Դերեկ Ամատո։ Պարզվում է, որ լողավազանում լողանալուց հետո մարդը կարող է դառնալ հանճար, բայց մի փորձեք ընկերներ, քանի որ Դերեկ Ամատոյի բախտը ուղղակի շատ է բերել։ 39 տարեկան հասակում տղամարդը սուզվեց փոքրիկ լողավազանը ու վնասեց գլուխը, ինչի պատճառով կորցրեց 35% լսողությունը։ Չնայած այդ ամենին, Ամատոն ստացավ ոչ սովորական կարողություն։ Այդ օրվանից նա տեսնում էր երաժշտությունը, ինչպես հենց տղամարդն է ասում, նրա ուղեղը անսպասելի լցվեց երաժշտությամբ։ Ամեն անգամ աչքերը փակելուց նա տեսնում էր նոտաներ, դաշնամուր եւ այլ գործիքներ։ Դերեկ Ամատոն սկսեց գրել երաժշտություններ ու այդպես մինչ օրս։ Հիվանդանոցում նրան նշանակեցին սինեսթեզիա հիվանդություն։ Դա մի տեսակ է, որի դեպքում մարդը սկսում է ցանկացած բան տեսնել մեկ ուրիշ ձև։ Դերեկի դեպքում դա նոտաներն էին։ Այս պահին տղամարդը համարվում է ճանաչված կոմպոզիտոր եւ մի քանի գրքի հեղինակ։ Լի Էրսեգ։ Կյանքի մեծ մասը Լին եղել է սովորական աղջիկ, որը սիրում էր սպորտը, հիմնականում վազքը։ Նա երբեք սեր չի ունեցել արվեստի ու մաթեմատիկայի հանդեպ, բայց 2009 թվականի հոկտեմբեր ամսին աղջիկը շատ պատահական ընկավ ու վնասեց գլուխը։ Բժիշկները ասում էին, որ նա երբեք չի կարողանա քայլել ու խոսել, բայց տեղի ունեցավ հրաշք։ Լին ընդհանրապես ոչինչ չի հիշում իր անցյալ կյանքից, նույնիսկ ծնողներին։ Այս պահին նա ճանաչված նկարիչ ու մաթեմատիկոս է, սիրում է ժամերով լուծել դժվարին առաջադրանքներ։ Սարսափելի է այն, որ նա ընդհանրապես զգացմունքներ չունի։ Այսինքն, եթե փորձեք ինչ-որ վատ բան ասել նրան, Լին կժպտա ու կշարունակի ճանապարհը։ Այս ամենը բժիշկների ու գիտնականների համար այն կարգի առանձնահատուկ էր, որ սկսել էին կատարել մի շարք հետազոտություններ։ Վերջի վերջո հայտնի դարձավ, որ դա մեզ ծանոթ Սավանտայի սինդրոմն է։ Ալոնզո Կլեմոնս։ Մանուկ հասակում Կլեմոնսը ստացել էր շատ սարսափելի գլխուղեղի վնասում, ու դա ամբողջովին փոխեց նրա կյանքը։ Հետազոտություններից հետո պարզ դարձավ, որ նրա IQ-ն 40-ից ցածր է։ Տղամարդը նույնիսկ չէր կարողանում տարրական մաթեմատիկական հաշվարկներ անել։ Այս ամենի մեջ կար մի դրական կողմ։ Նա կարողանում էր իր ձեռքերով պատրաստել այն կարգի գեղեցիկ ու իրական արձաններ, որ նույնիսկ առողջ մարդն է դժվարանում։
Կլեմոնսը կարող է մի քանի վայրկյան հեռուստացույցով տեսնել ինչ-որ կենդանու եւ 20-ից 30 րոպեի ընթացքում վերածել այն արձանի։ Եթե նրան հարցնեք, թե ինչպես է ստացվում այսպիսի աշխատանք անել, տղամարդը ցույց կտա գլուխը ու հնարավոր է արցունքները աչքերին ժպտա։ Օրլանդո Սերլ բեյսբոլի գնդակով գլխին հարվածելը իսկապես կարող է շատ սարսափելի հետևանքներ ունենալ։ Բարեբախտաբար, Սերլ անունով տղայի բախտը շատ բերեց։ 1979 թվականին տղամարդը ստացավ գլխուղեղի վնասվածք գնդակի պատճառով։ Հարվածից հետո մի քանի րոպե մնաց պառկած, հետո արթնացավ ու շարունակեց խաղը։ Նա ոչ ոքի չէր պատմել, որ վնասել է գլուխը, նույնիսկ ծնողներին։ Շաբաթների ընթացքում տղան տանջվում էր, քանի որ զգում էր անտանելի գլխացավ, բայց երբ ամեն ինչ կարգավորվեց, նա զգաց, որ մի բան այն չէ։ Տղան մանրակրկիտ հիշում էր իր ամեն օրը, հիշում էր, թե օրվա որ ժամին ինչ եղանակ է եղել, ով է նրան տեսել ու ինչ են խոսել։ Կարճ ասած, նա ստացել էր անհավանական հիշողություն։ Այս ամենի մասին իմացան գիտնականները ու սկսեցին կատարել մի շարք հետազոտություններ։ Ցավոք, մինչ օրս ոչ մի ընկերություն չի հայտնել, թե ինչ է կատարվում տղամարդու հետ։ Մեծ հավանականությամբ ամեն ինչ գաղտնի է։ Բեն Մակմեխոն մարդկանց մեծամասնությունը չինական լեզուն համարում է շատ դժվար, բայց ավստրալացի Բեն Մակմեխոնը հակառակ կարծիքին է։ Սարսափելի ավտովթարից հետո նա կոմայի մեջ էր ավելի քան 1 շաբաթ, իսկ երբ արթնացավ, սկսեց ազատ խոսել չինարեն բուժքույրի հետ, որից հետո նրանից ուզեց թղթի կտոր, որի վրա գրեց. «Ես սիրում եմ հայրիկիս, ես սիրում եմ մայրիկիս ու անպայման առողջանալու եմ»։ Այս ամենը իհարկե չինարեն լեզվով։ Հայտնի է դարձել, որ Բենը դպրոցում սովորել է չինարեն, բայց շատ վատ։ Բացի դրանից, լեզուն ոչ ծնողները գիտեին, ոչ էլ բարեկամները։ Այս ամենից հետո երիտասարդ տղան որոշեց տեղափոխվել Շանխայ, որտեղ ուսումնասիրեց առևտուրը։ Տոնի Ցիկոլիա երբ տեղի ունեցավ դժբախտ պատահարը, Տոնին 49-ամյա առողջ տղամարդ էր։ Երիտասարդ տարիքում նա սպորտով էր զբաղվում, իսկ հետո անցավ վիրաբուժությանը։ Նա երբեք սեր չի ունեցել երաժշտության հանդեպ, իսկ 1994 թվականին տղան զանգահարեց իր մորը եւ տեղեկացրեց սարսափելի կայծակների մասին։ Երբ մայրը անջատեց հեռախոսը, Տոնիին անմիջապես հարվածեց ուժգին կայծակ։ Այդ պահին նրա սիրտը կանգնել էր։ Բարեբախտաբար տղամարդուն հասցրեցին հիվանդանոց ու վերակենդանացրեցին։ Շաբաթներ անց նա նորից գնաց հիվանդանոց, քանի որ զգում էր գլխացավ ու հոգնածություն։ Բացի դրանից, հիշողությունը շատ էր խախտվել։ Բժիշկները ասացին, որ Տոնիի առողջական վիճակը լավ է եւ ժամանակի ընթացքում ամեն ինչ կվերադառնա իր տեղը։ Օրերից մի օր տղամարդը դասական երաժշտություն լսելու ցանկություն ունեցավ, բայց նա երբեք չի սիրել այդ արվեստը։ Մինչ օրս Տոնի Ցիկոլիա անունով տղամարդը գրում է նոտաներ ու զարմացնում ցանկացած անձի։ Ինչպես տեսակ, որոշ դեպքերում դժբախտ պատահարները մարդկանց դարձնում են իրական հանճար, իսկ թե ինչպես է դա տեղի ունենում, ոչ ոք չի կարող ասել։ Իսկ այսօրվա տեսանյութը այսքանն էր։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին ու միացրեք զանգակը, քանի որ հետագայում սպասվում են էլ ավելի հետաքրքիրները։ Դե ինչ, իսկ մենք դեռ կհանդիպենք։